Sayın sargili görüntüler, Türkiye'deki kapalı nazik, yarışan ülkeli namurlu yasubisi, Rabdül Demhandi Kumufet'i, Kuhamelik'in nakalını. Ne խաղի մասին կասեմ, որ հավասար պայքար է գնում, ինչ որ միտեղ իրանք առավելություն ունեն, ինչ որ միտեղ մեր մոտ է ստացվում, հավասար խաղ էր, պրոստը չստացվեց մեր վերջավորությունը, իրանց մոտ մի, ինչ կան հիշում եմ, մի անգամը գնացը դարպասին գնդակը ու գոլը ստացվի 90-ին, բայց կապ չունի, հաղթեց ուրարտուն, ես իրեն շնորհավորում եմ. Ինչ որ կուզենայի հիմա ասեի ուրարտուի հետ կապ չունի, իրանք իրանց աշխատանքը տարան, իրանք դարձան չեմպիոն, ուղղակի ես ոչ միայն ուզում եմ շնորհավորեմ ուրարտուին և շնորհավորում եմ պարոն Մելիքբեկյանին, ֆեդերացիայի որոշ աշխատողներից շնորհակալ եմ աշխատանքի համար, դատավորությունից շնորհակալ եմ, եղել է կրիտիկա եմ արել, բայց ամենակարևոր խաղին իրանք մակարդակի վրա ցույցտվին իրանց բարձր աշխատանքը, ասում են, երբ Մելիքյանը պարտվում է դատավորներին քննադատում է, երբ որ հաղթում է, ոչ, ես պարտության դեպքում էլ եմ, եթե արդարություն տենում եմ, շնորհակալություն եմ հայտնում և եղել է կուբոկի խաղը, Շիրակում, երբ որ մենք չհաղթենք, նորից շնորհակալություն եմ հայտնել լավ աշխատանքի համար, դատավորների կողմից արդարություն տեսա, ինչի շնորհավորում եմ ֆեդերացիայի մեր նախագահին, որովհետև իր պլանը աշխատեց, իրենց պլանը աշխատեց, իրանք էլ էին արժանի հաղթանակի, որտեղ լավ աշխատեցին. Հինգը ֆակտ կարող եմ ասել, չէ Արման ջան, նմավոր անհիմը կամ հիմքեր չկային, հինգ ֆակտ ունեմ, որ մեզ խանգարել են չեմպիոն լինելու։ Մեր թիմը կոտրվող չի, մեր թիմը ոգի ունի, մեր թիմը ճիշտ աշխատում, ուղղակի մեր թիմը ռեսուրսներով ի վիճակի չի պայքարելու սիստեմի դեմ, այս ասա հարցը։ Հինգ օրինակ, հինգ ֆակտ ասեմ, սաղ չասեմ, բայց այն երեք միավորը, երբ որ կոպիտ խախտում ֆեդերացիայի կողմից կարմիր քարտի որակազմանը չհանեցին երեք միավորը, այսօր ես չեմպիոն չեղանք մենք, այդ երեք միավորը, որը կարիքը մենք շատ ունենք, այն խաղերը, որ խնդրեցինք, ի վիճակի չենք մասնակցելու Հայաստանի առաջնությանը, խնդրում ենք, հետաձգեք, չարեցին, այդ երեք միավորները մեզ այսօր պետք կգային։ Էլի ասում, եթե էլի եմ ասում, պաշտոնապես, օրենքի կոպիտ խախտումներով ֆեդերացիան շնորհավոր չեմպիոնություն տվեց ուրարտուին, եթե կուզենան, մանրանան, կուզենան իմ դեմ այդ հարցը պատասխան, ես պատրաստ եմ իրենց լուբոյ հարցերին պատասխանելու, բայց ինձ հետաքրքիր է, իրանք արդյոք պատրաստ են իմ բոլոր հարցերին պատասխանելու, ես կասկացում եմ, եթե իրանք պատրաստ են, խնդրեմ, կարող ենք հանդիպել։ Սիստեմը, այդ էլ ասեմ էլի, մի ֆակտը լասեմ, այդ շատ կարևոր ֆակտոր է, մենակ այն չի, որ մի ուղությունն են փակում մեզի բլոկանում, սենց ասեց, երբ որ ուզում եմ գնամ վիվարո ազատ խոսելու, մենք ունենք, չէ երկրում ազատ խոսքի իրավունք, ինձի չեն թողում, գնում եմ հարային, հմեկ ուզում եմ խոսամ, ինձի չեն, ուր ինչ-որ սենց սիստեմ կա, որը մեզի սենց, ես ուզում եմ, որ հանությունը իմանը, հանությունը լսի, բայց բլոկ են անում, ես խոսքի իրավունք չունեմ, ես արդար, տեսեք, ես որ դատավորները անենց են դատել, որ ես պարտվել եմ, բայց իրանց շնորհակալ եմ, որտեղ մարդիկ արդար են դատել, իրանք կապ չունեն, որոք, որ սիստեմը կապ չունի, ես մարդկանց չեմ քննադատում, ես իմ խոսքերի պատասխանը տալիս եմ միշտ, ես ուզում եմ ասեմ իմ խոսքը, չեն թողում, ու սենց, մի հատ տեղ կար 168, հա, մի տեղ է եղել, ես չգիտեմ քաղաքականությունից հեռու մարդը, մի տեղ է եղել, որ ես ասել եմ, կարող եմ ես արտահայտվել, ասել եմ, հա, գնացել եմ ընդեղ քննադատին, որ քաղաքականություն ես իմ ուրիշ, չէ, ես պատրաստ եմ, բոլոր տեղ թող հրավիրեն, ես իմ խոսքը ասեմ, նստենք խոսանք, ես ոնց են քաղաքականությունում մի հատ խոսքը, չէ, զենց արտահայտում են, մենք ենք
տեդը մեդի հետ կրի, չէ սենց բանկա, իմա ես ասում եմ, մենք ենք տեդը մեր վուտբոլի, մարդիկ էտ պաշտոններ, այս ես գալու են գնան, մենք մնացող ենք, մենք վուտբոլի մեջ ենք, մեր ենա վուտբոլը, այս իսաղ ժամանակով բան է, սիստեմը, այսօր կա վաղը կջարտվի, կգնա, կճամպենք, կգնան, կգան, սեն, մենք ենք մնացողը, մենք ենք վուտբոլի համար, պետի պայքարենք, այս արտադության համար, ես ընդհանապես ռաստրոյից է, տխտություն չեմ զգում, որ մենք չեմպիոն չենք եղել, ես գիտեմ խիչ ենք եղել, ես տեսնում իմ թիմի ուժը, ես տեսնում իմ տղեկի ուժը, ես շնորհակալ եմ իրանց աշխատանքի պայքարի համար, ուղղակի մենք այդ ռեսուրսը չունենք, դրա համար ես տխուր չեմ, ոչինչ, ինչ անենք, անցյալ տարի եղանք չեմպիոն, այս տարի չեղանք, մյուս տարի կպայքարենք, կարևորը մենք միասնական ենք, մենք ուժեղ ենք, մենք ճիշտ ուղղության վրա ենք, շուտով Եվրոպա դուրս կգանք, կտենանք, ոչ թիմը ոնց կներկայացնի մեր հայկական ֆուտբոլը, այս կան է, խնդրում եմ։ Գունգոյի պահվածքը, այո, ասեմ, ես միշտ, եթե նկատել եք, միշտ հարգանքով, միշտ գովելի խոսքերով իմ կոլեգաների հարցեին, մի դեպք ա եղել, որ ես չեմ դիմացել և արտահայտվել եմ, որ թևերը կկտրեմ և այլ եմ բան, ինձի կրիտիկա էին անում, քննադատում էին, բայց նույն պրովոկացիան, պրոստեի ժամանակ այդ կան չերևաց, նույն պրովոկացիան ինքը արեց դեկտեմբեր ամսին, որտեղ ես այո, բայց ես արդեն փորձարու եմ իր հանդեպ, հասկանում եմ, որ ինքը այդ պրովոկացիային, այդ էժան քայլերին պատրաստա, ես արդեն հասկացա, որ ում հետ գործում եմ, ոչ մի բան, ես կարամ մեկնաբանեմ, որ ինքը ցույց տվեց իր իսկական երեսը և իր մակարդակը, ես ցույց տվի իմը և իմ թիմը ցույց տվեց իրենը, ես կանով երևի սահմանափակ ենք, ուրիշ, հա Արման ջան, այո, բայց այսպես տեսնում եմ, որ ուղարկում համաձայնված վերաբերյալ ու մի շարք 20-ով չեմպիոն է դառնում, իսկ որ մենք ուրիշի կազմում, որպես այդպիսին ակումբի սա չկա, նկատում եմ վերջին տարիներին ակադեմիայից դուրս եկած, այսպես չի նշանակում, որ ուղարկում որպես ակումբ ամեն ճիշտ աշխատում։ Ոչ, ճիշտ չի, ասեմ ինչի համար, ոչ թվի երեխեքի մասին է խոսքը, որ հիմա խաղում են 2001-2002, այո, Փյունիկը երբ որ ընդունել ա կլուբը Արտուր Սողոմոնյանը, այդ լավ երեխեքը, այդ Պակալենիա երեխեքը, դուրս են եկել Փյունիկից, գնացել են Արատ Արմենիա, իրանք գնացել են լավ երեխեքին, որ գնել է ակումբը, լավ երեխեքին արդեն վեկալել են, տեղափոխել են ուրիշ ակումբներ, որ արդեն չի ունեցել ձեր պրոբլեմ, երկու իրեք տարի հետո մեկ դուք կտենաք մեզ աներին, բայց դուք ուզում եք ասեք, որ այդ պակազացելա ճիշտ աշխատանքը, մենք մեր սելեկցիայի հաշվին, մենք մեր աշխատանքի հաշվին, մենք եվրոպացույց ենք տվել մեր արդյունքները, մենք անցյալ տարի ցույց ենք տվել, որ Հայաստանի չեմպիոն ենք եղել, մենք ճիշտ ուղու վրա ենք, այո, ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի գիծ աշխատելա ոչ այն մակարդակի, բայց ոչինչ, կաշխատենք, մենք ճիշտ ուղու վրա ենք ամենակարևորը։ Հիմա դուք ինձի հարց եք տալիս այդ գլոբալ, որ ես գնա մի քանի տարիներ հետո, ես ինչ աշխատում եմ, ես ինչ տենում եմ հիմա, ես հետ էլ ասում եմ, բայց դուք մի բան իմացեք, դուք կարող է հիմա իմ արտահայտությունը գրեք,
Mi tari, cu tari, tu asec, băi, duc asumeic în jamanac sens. Sa sporta. Sportul meu ca spad, e ca progres. Ida viciac ne da pof. Iesi m-a năstas ca ore masel, esi și futbolisti așhat închid chat goe, mi-am isetua să-mi ies gocem. Duc asumeic, vă duc goe. Hântrumem, vă duc harța talisec, miște ascanac, vă Ida viciac, miște popohvuma. Popohvuma. Ես կուզենամ ուրիշ մի հարցին էլի, դուք չեք թողում, որ ես դաշտից դուրս ինչ-որ արտահայտվեմ, իմ ազատ խոսքը, ստուդիայում ամեն հարց չեք տալի, որը պետք է տալիս եք, որը պետք չի տալիս եք, բայց երբ ես ներկա չեմ, դուք կարողանում եք ինչ-որ մի տեղ քննադատեք, որ ինչի են մեղադրում ֆեդերացիային, Խի խաղեր չեն զրկում, խի պիտի հետաձգեն, Անգլիայում 3 օրը 1 խաղա լինում. 3 օրը 1 խաղ, խաղա այն ակումբը, որը միլիոնավոր դոլարներով հնարավորություն ունի. Վերականգնողական, ամենակարևոր, ինքը շատ թանկ հաճույքա. 3 օրը 1 ոչ Վրաստան, ոչ Հայաստան, ոչ Ռուսաստան, ոչ Ուկրաինա, ի վիճակի չեն 3 օրը 1 խաղ, ես Ուկրաինայից եմ եկել այստեղ, եւ ընդեղ էլ ի վիճակի չեն 3 օրը 1 խաղեր խաղեն։ Մենք ունենք այս հնարավորությունը, մեզի դաշտի ձգել են, բայց ինչի է դրա համար չեք խոսում, որ խոսում եք այդ ձեր բաների համար։ Երևանում բազելը պարապում է, դաշտ են տալի, փինուկին չեն տալի, ոչ մեկից էլ չլսա, որտեղ պետք է բարձը բարձրացնում եք, որտե պեջի չեք բարձրացնում։ Դա համա ես այդ սիստեմը տենում եմ։ Երբ որ ես բղավում էի, գորում էի, ասում էի, ախր ես ունեմ բազել, ես ունեմ այս խաղը, ինչի չեք, ոչ մեկը չասիք, բայց իսկականից ես մարդուն պետքա։ Հետո ասում են մարզիչը, այս էլ ամենակարևորը։ Մարզիչը մտնում է ուրիշ գործերի մեջ, իր գործով թող զբաղվի։ Ես ի՞նչ գործի մեջ եմ մտել, ես ֆինանսի մեջ եմ մտել, մեր նախագահ Ֆեդերացիա նախագահի հետ ինչ-որ ֆինանսական հարցեր ունի, ոչ, ես մտնում եմ իմ գործի, ես գնում եմ ռեզուլտատի, ինձ ռեզուլտատ է պետք, ես կարող եմ, ասեմ, ինչի համար չեք հետաձգում, այդ կռվի մեջ մտնեմ, ինչի համար դաշ չեք տալի, դրա մեջ մտնեմ, ինչի համար դուք օրենքի խախտում եք անում, ինչի ես մարդ չեմ, ես իրավունք չունեմ դաշտից դուրս իմ կարծիքը ասելու, հենց ասում եմ, մարզիչը մտել է ինչ-որ ես, ոչ, Ես իրավունք ունեմ, գնում եմ արդյունքի, ես իրավունք ունեմ իմ խոսքը ասելու։ Եվ չեմ ասում, ես ամենաճիշտն եմ, ես միշտ ճիշտ եմ խոսում։ Ես էլ իմ սխալներ ունեմ, բայց ես իրավունք ունեմ, չէ՞, ես արտահայտվեմ, ինձ լսեն։ Այդ հարցի շուրջ քննարկում լինի։ Ախխի է Մելիքյանը էսի ասում։ Բայց ո՞վ է իրան դաշտ չի տվել։ Չեն տվել։ Բայց ո՞վ ասում, որ չեն հետաձգել, բայց չեն հետաձգել։ Բայց Մելիքյանը ո՞նց է ասում, օրենքի խախտում է եղել, չի եղել, եղել է։ Բղի չեք բարձրացնում այդ հարցերը։ Հիմա դուք ինձ հարց եք տալի, Փյունիկը ասոցիացվում է տա։ Մելիքյանը ուսումնասիրել հարցերը, ձերդերը հարցազրույցում բոլոր հարցերին անդրադարձնենք։ Հիմա ինչու է ոչ։ Բոլոր հարցերը ֆեդերացիա հետ կապված ոչ մի հարց չի եղել, ոչ։ Ես լավ, Ալման ջան, ուզում ես ես հիմա քեզ ապացուցեմ, որ ես հելել եմ բարձրաձայնել եմ Իմ ասածները, հետո դուք ասել եք, որ դե բաներ կա հիմնավորած չխոսած։ Եղել է լիան ջան։ Եղել է։ Ես ասում եմ հիմնավորած բաներ եմ ասում, դուք ինձ ասում եք ես ֆակտերով ասում եմ, դուք ինձ ասում եք հիմնավորած բաներ չի խոսում։ Ես ասում եմ ամեն ինչը հիմնավորած պատասխան եմ տալի իմ ասածներին։ Որը։ Ես ասում եմ ես հինում չեմ եղել ես։ Հիմա հին Փյունիկը ինձից առաջ է եղել։ Ես եմ հիմա բոլոր հարցերին պատասխանեմ, որը կախված է իմ գլխավոր մարզի ճանելու ժամանակ։ Հին Փյունիկից լավ բաները ներկայիս Փյունիկը վերցնում են, որը պատմանը մի կողմ թողնում։ Ես դուք ասում եք, ես չեմ կարող հասկանամ այդ հարցը։ Այո։ Երբ որ պետք է դա շեշտվում է։ Բայց չի շեշտվում, թե օրինակ դիտողները ինչպես են նվաճվել։ Ինչով կապ ունենք, մի հատ ինձ ուզում եմ հասկանալ, ինչով կապ։ Ռոմատիկոսակի ապրում Գրեգոր Մերիկ Մուֆիցյանը
Այո, հա, այո։ Նախին քնիքի ժամանակ եք դա։ Եվ ի՞նչ եք ուզում ինձանից լսեք։ Նկատում եմ, որ եթե դուք կապում եք ձեզ նախին քնիքի հետ, մրցավորություն։ Ես չեմ կապում, մի րոպե, ես կարամ ինչը կապեմ, որ անցյալ մի այն տարիներում տիտղոս ա ունեցել, չեմպիոն ա եղել։ Հա։ Ֆակտ ա էդի, թե ֆակտ չի։ Այո։ Հա։ Բայց այս ժամանակ ինձ խանգարում են, ես չեմպիոնության գնամ։ Ես իրավունք ունեմ արտահայտվելու։ Այն ժամանակ 5 տարի առաջ ես իբրև Հայաստանում չեմ եղել։ Այդ հարցը խեքիմ այդ կապում։ Ես ինչ գիտեմ Փյունիկա անցյալ տիտղոսների ժամանակ ո՞նց ա եղել չեմպիոն։ Ես ինչ իմանամ, ես 3 տարի եմ ընդամենը Հայաստանում ապրում։ Ես հիմա ասում եմ, լավ է աշխատում։ Այն ժամանակ ո՞նց է աշխատել։ Ես ներկա չեմ եղել կլուբում, չեմ, ես չգիտեմ։ Ես ահա։ Չէ, չէ, ուսկա, չէ, չէ, ասա, չէ, հետո։ Ահա։ Ինքը ուզեց, ինքը հեռացավ։ Ինքը ասեց իր։ Չէ, մարդը ուզում է, Արաս Ոզբելիսը երեխա չի, ինքը հասուն տղամարդ է, պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ է, իր ցանկությունը տեղափոխվելու, իսկ մեր թիմից ինչ-որ մեկը եթե ուզում է գնա, մենք ճանապարհում ենք։ Ես իրանից ատկած չեմ արել, ինքն է գնացել, ուզել է։ Այլ հարցեր։ Ես չեմ վրազում, խնդրեմ ասեք։ Չի ասի ակտիվ չէ, լավ պաշտպանություն տալավ Ուրարտուն, կարողանում էր փակել եւ կարողանում էր մեզի պրոբլեմներ ստեղծել եւ հակառակը մենք էլ իրենց պրոբլեմներ ստեղծեցինք, դրա համար ոչ մենք էինք կարողանում գոլ խփենք, ոչ իրանք։ Հիմա պրոսը ռեզուլտատը կա, իրանք հաղթել են ու կարողանում եք հիմա այդ հարցերով ճնշում անել, բայց ես ասացի, որ հավասար խաղա լինի եղել։ Ինչ որ մի տեղ մեն մոտ բան հետ կա ստացվավ, չստացվավ, ինչ որ մի տեղ իրենց։ Ես ասում եմ, մի հատ վարոտին ու դարա եղել ու գնացել է գոլ, մարդիկ հաղթեցին, ես իրան շնորհավորում եմ։ Իսկ մենք չենք կարա ունենայինք առավելություն այդ ձև ու այդ ձևի խաղ Ուրարտուի դեմ ամեն անգամ ու ընդհանրապես։ Փյունիկը, որ այս տարի առաջի անգամ առաջնություն են պարտվել, 1-0 հաշվով։ Դե ի՞նչ լավ Յուրիչիչն է խաղացել, դեսիրենա պայստային եղել։ Այսօր ես ջվենք պլանավորել, դեսիրենել այ մամա լավ հարցակող Յուրիչիչն էլ, բայց այսօր չգիտեմ ինչի սենց էին գոդոշը, ես չեմ փոշմանում, որ մենք դեսիրեին առաջ մեկտակային լավ աշխատանք տարավ, մոմենտ ուներ, չկարողացավ։ Վեկտոր Տայմա Յուրիչիչը սրեց խաղը, պլանը ինչ-որ մի տեղ աշխատում էր, բայց պարտվելուց քննադատություն կլինի, այո, ինչ-որ մի բան չի ստացվի, պիտի արտահայտվեք, համաձայնեմ, կարող է և մի տեղ թերացանք, որ այսօր պարտվեցինք, կվերլուծեմ, կհասկանամ։ Ես վստահ եմ, որ մեր մոտ չի լինի փոփոխություն, առաջի տեղը գրավեցինք, թե երկրորդ տեղը գրավեցինք, մենք Եվրոպա պետք է մասնակցենք եւ մեզի հաղթանակներ են պետք մեզ, մենք պետք է լավ աշխատենք սելեկցիան եւ բերուղին պետք է բռնենք եւ շարժվենք առաջ, ամենակարևորը վստահ այս պարտությունը մեզ պետք չի, հուսադ
մեր կոլեկտիվի մեջ պիտի մեր դուխը տեղը լինի, մեր ոգին, մեր աշխատանքի ուղղությունը։ Ես չեմ կարծում, որ չեմպիոն չեղանք, մենք կարող այն շումի հարցում թերանանք, թուլանանք ու ուրիշ ձև սկսենք աշխատելու։ Մենք կոնկրետ ուղղություն ունենք, դրանով գնալու ենք պատրաստվելու և Եվրոպա, և մյուս առաջնության։ Ինձ թվում է մի ամիս, ամիս ու կեսից նոր։ Վրնասվածքները լուրջ է, մեծ կորուստ է, բայց կաշխատենք։ Մերսի շատ։